Ողջույն սիրելիներս։ Ինչպես գիտենք, հունվարի 11-ին կլինի նորալուսին։ Հինգշաբթի օրը, ժամը 15:57 րոպե, 20 աստիճան այծեղջյուրում։ Ում աստծին ձենտը 17-ից մինչև 25 աստիճան այծեղջյուր է, դուք ավելի շատ կզգաք այս նորալուսինը։ Եվ այն մարդիկ, ովքեր որ ծնվել են հունվարի 8-ից մինչև 14-ը, դուք ևս ավելի ուժեղ կզգաք։ Սա 2024 թվականի առաջին նորալուսինն է։ Այս տարի նորալուսին կլինի 13-ը։ Դեկտեմբերին մենք ունենք 2 նորալուսին։ Հունվարի նորալուսինը այծեղջյուրում տարվա առաջինն է, ինչը կատարյալ ժամանակ է դարձնում ձեր նպատակներին հասնելու համար։ Այս նորալուսինը լավ միացմամբ է լինում, ունենք շատ լավ միացում Ուրանի, Նեպտունի և Պլուտոնի հետ։ Այս միացմամբ դուք ազատվում եք անցյալի օրինաչափություններից և կփնտրեք ձեր անկախության նոր ուղիներ։ Լուսնի միացումը Նեպտունին ձեզ խրախուսում է խորը իմաստ փնտրել նյութականից այն կողմ, իսկ Պլուտոնի հետ միացմամբ կարող է փորձել ամբողջությամբ փոխել ձեր հայացքը կյանքի նկատմամբ։ Այս ամիս կունենանք լրացուցիչ մոտիվացիա, քանի որ Մերկուրին և Մարսը կմիանան իրար այծեղջյուր նշանում։ Մինչև փետրվարի 13-ը Մարսը այծեղջյուրում կլինի, և դուք մեկ անգամ ևս կկենտրոնանաք ձեր նպատակների վրա, պատրաստվելով ապագային և ստանձնելով պարտականություններ։ Քանի որ շփման մոլորակը Մերկուրին տեղափոխվում է այծեղջյուր նշան հունվարի 13-ին, նորալուսնից ընդամենը մի քանի օր անց դուք կկարողանաք պարզություն գտնել և վերակենտրոնացնել ձեր նախագծերը։ Հանեք ձեր վախերը, թույլ տվեք ձեզ ազատ զգալ և որոշումներ կայացնելուց հավատք ունեցեք ձեր հանդեպ։ Այս նորալուսինը Ուրանի հետ մարդկանց ավելի շատ առաջընթացի զգացում կտա և իհարկե կբարելավի և փոփոխությունների կենթարկվի ձեր հարաբերությունները։ Նորալուսինն այծեղջյուրում դա արագացնում է ձեր նախագծերի իրականացումը։ Այս նորալուսինը կլինի հզոր պլանավորման փուլի սկիզբ, և դրա արդյունքները կարող եք տեսնել կամ 2 շաբաթ հետո, կամ և հունիսի 22-ին, 21-ի գիշեր և հուլիսի 21-ին։ Այդ 2 լիալուսիններն էլ կլինեն այծեղջյուր նշանում։ Այնպես որ այսօրվա սկսած գործի արդյունքը կտեսնեք ամռանը։ Մտովի պատկերացրեք, թե որքան կցանկանայիք, որ ձեր կարիերան լիներ 6 ամիս հետո, կամ ձեր բիզնեսը։ Այծեղջյուրը սիրում է եռուզեռ, բայց այս հզոր լիալուսինն օգնում է ձեզ կենտրոնանալ աշխատանքի վրա, որն արժանի է ձեր ժամանակին և ձեր էներգիային։ Եթե դուք իսկապես ցանկանում եք հասնել ինչ-որ նոր ծրագրի, ապա ստեղծեք կառուցվածք և համակարգեր։ Այծեղջյուրի նորալուսինը սկսում է նոր 6-ամյա ցիկլ։ Օգտվեք նորալուսնի էներգիայից և կառուցեք ձեր սիրային հարաբերությունները։ Կարդինալ նշանները, խոյերը, խեցգետինները, կշարքները և այծեղջյուրները նորից կսկսեն նույն բանով զբաղվել, ինչ նախկինում էր, բայց այս անգամ ավելի սուր աչքով և ավելի իմաստուն կեցվածքով։ Պլուտոնը մահվան և վերածննդի մոլորակը ամսվա վերջին հեռանում է այծեղջյուր նշանից, սկիզբ դնելով նոր դարաշրջանի, որը դուք կարող եք տիրապետել ինքներդ։ Լուսնի և Պլուտոնի միացմամբ դուք կարող եք արմատապես փոփոխության ենթարկվել։ Ֆիքսված նշանները, ցուլերը, առյուծները, կարիճները և ջրհոսները այս նորալուսնից հետո ակտիվություն կզգան, կլինեք ավելի ոգեշնչված։ Յուպիտերի միացումը Սատուրնի հետ այս նորալուսնի ժամանակ ձեր առջև բացում են նոր գաղափարների համար, որոնք կարող են ավելի հեշտությամբ ինտեգրվել ձեր կյանք։ Եվ ամուր հիմք և կայունություն է ապահովում իրերի վրա դանդաղ աշխատելու համար։ Ձեզ մոտ ամեն ինչ կընթանա բնականոն հունով։ Փոփոխական նշանները, եկվորյակները, կույսերը, աղեղնավորները և ձկները հնարավորություն կունենան կոնկրետ պլանավորել իրենց ապագան։ Լուսնի այս ներդաշնակ փուլը իդեալական է վատ սովորությունները հայտնաբերելու և այն ձեր կյանքից հեռացնելու համար։ Երբ այծեղջյուրը նորալուսնի ժամանակ Նեպտունի հետ է միանում, դուք ավելի մոտիվացված կլինեք անհրաժեշտ քայլեր ձեռնարկելու և ներքին ցանկությունները կյանքի կոչելու համար։ Երկրորդ հատվածում կենդանակերպի նշանների մասին է։ Ժամերը կլինեն մեկնաբանության բաժնում, սեղմում եք թվերի վրա և նայում միայն ձեր նշանը։ Խոյեր, կարող եք սկսել ցանկացած նոր գործ, նոր բիզնես, անգամ կարող եք անցնել նոր աշխատանքի, այնտեղ նաև Մարսն է լինելու։
Եվ դուք կձգտեք նոր բարձրունքի, կձգտեք, որպեսզի հասնեք ձեր նպատակներին։ Կցանկանաք նաև փոխել ձեր իմիջը։ Կարող եք նաև կնքել եւ ստորագրել նոր պայմանագրեր։ Կփոխվի ոմանց կարգավիճակը։ Կարող է երեխա ունենաք կամ ամուսնանաք, նաև բաժանվեք եւ սկսեք նոր կյանք։ Մարսը լուսնի հետ ձեզ կդարձնի ավելի վճռական եւ կմոտիվացնի ձեզ շատ հարցերում։ Հոգ տարեք ձեր ֆիզիկական առողջության մասին։ Ձեր առօրյայի մեջ ներառեք կանոնավոր վարժություններ։ Նոր սկսվող հարաբերությունները կզարգանան։ Զարմացրեք ձեր զուգընկերոջը։ Պատրաստեք ռոմանտիկ ընթրիք։ Նաև շատ զբոսնեք միասին։ Ինչպես նաև կարող է շատ հանկարծակի իրադարձություններ կատարվեն ձեր եւ ձեր զուգընկերոջ հետ կապված։ Կարող եք առաջ գնալ նաև ձեր մասնագիտական ոլորտում։ Կհայտնվեն նոր հաճախորդներ կամ նոր աշխատանքի հրավեր կստանաք, կամ նաև որևէ շատ կարևոր որոշում կկայացնեք։ Օրինակ, մեծացնեք ձեր բիզնեսը կամ հակառակը, վաճառեք այն եւ սկսեք ուրիշ գործով զբաղվել։ Ցույց տվեք ձեր հմտությունները, համարձակ որոշումներ կայացրեք։ Կիսեք ձեր հաջողություններն ու ուրախությունները ընտանիքի անդամների հետ։ Այդպիսով դուք ավելի շատ կամրապնդեք ձեր հարաբերությունները։ Ցուլեր, հնարավոր են ճամփորդություններ, նոր ճանաչություններ օտար երկրացու հետ։ Ոմանք կսկսեն դասեր տալ կամ նաև սովորել։ Կարող եք գնալ սեմինարների, վեբինարների, հնարավոր է ձեզ մոտ սկսվի որևէ դատական գործեր կամ կգնաք հարցազրույցի որևէ գործընթացի համար։ Այնտեղ նաև կլինի Մարսը։ Նա մարդուն ցանկություն է տալիս որևէ տեղ մեկնել, ինչ-որ բան իմանալ, սովորել։ Եթե չեք պլանավորել ճամփորդություն, ապա կարող է ավելի շատ կարդալ, հանդիպեք շատ հետաքրքիր մարդկանց հետ, գնաք որևէ խումբ, հետաքրքրության համար թեկուզ։ Ձեզ համար դա շատ հզոր նորալուսին է, քանի որ նա կարող է բացել սահմանները, նաև կփոխվի ձեր աշխարհայացը։ Կարող եք նաև ընդգրկվել որևէ հեռուստատեսությունում, հրատարակչությունում, նաև մեդիայում։ Ոմանք էլ կոգեշնչվեն եւ հնարավոր է որ վեբ գրեք։ Ինչ որ բան կփոխի ձեր հայացքը, ձեր կյանքի նկատմամբ։ Կկարողանաք անել ձեր ցանկացած գործունեությունը։ Տարբեր մտքեր կունենաք։ Կհասկանաք, որ յուրաքանչյուր բան իզորվեք անելու։ Ոմանք կսկսեն սովորել օտար լեզուներ, նաև թարգմանություններ անել։ Նաև ոմանք կարող են նոր կյանք սկսել օտար երկրում։ Ոմանք էլ կարող են սկսեն հետաքրքրվել օտար երկրի կուլտուրայով, իրենց ուտելիքներով, տրադիցիաներով։ Ուշադրություն դարձրեք ձեր էմոցիաներին, ժամանակ հատկացրեք հանգստանալու համար։ Սիրային հարաբերություններում շփումը կլինի խնդիրների լուծման հիմքը։ Արտահայտեք ձեր զգացմունքները և լսեք ձեր զուգընկերոջը։ Հանգիստ մոտեցեք խնդիրներին և միասին լուծում գտեք։ Ոմանք կարող են շատ աշխատել, լրացուցիչ ջանքեր կպահանջվեն և կարող են հանկարծակի իրադարձություններ տեղի ունենալ աշխատավայրում և որևէ փոփոխություններ։ Կենտրոնացեք ձեր նպատակներին հասնելու համար։ Ընտանիքում կարող են առաջանալ անսպասելի իրադարձություններ։ Մտածեք հանգիստ և հարմարվեք նոր փոփոխություններին։ Փորձեք ավելի հանդուրժող լինել, ոչ ոք էլ կատարյալ չէ։ Եկվորյակներ։ Այս նորալուսնի ժամանակ նաև գտնվում է Մարսը այնտեղ։ Նա ձեզ հավելյալ էներգիա կտա։ Ձեր էներգիան կուղեք նոր եկամտի աղբյուր ստեղծելու և գտնելու համար։ Կարող եք ստանալ նոր ֆինանսական առաջարկ, նոր աշխատանք։ Ձեր ամուսնուն կամ կնոջը կարող են կանչել նոր աշխատանքի։ Հնարավոր է դուք բարձրացնեք ձեր ծառայության արժեքները։ Ոմանք կսկսեն հետաքրքրվել հոգեբանությամբ և նաև գնաք սովորելու։ Եթե դուք աշխատում եք այդ ոլորտում, ապա կունենաք շատ այցելուներ, շատ գումարներ կաշխատեք։ Նաև հնարավոր է որոշեք վերջապես ազատվել կապանքներից կամ կախվածությունից, նաև վարկերից և պարտքերից։ Օգտագործեք այս շրջանը ձեր զուգընկերոջ հետ ձեր կապն ամրապնդելու համար։ Գումար կարող եք ստանալ նաև բանկից, պարտքերը վերադարձնեն, կամ գումար կստանա ձեր ամուսինը, կամ նաև կինը։ Ոմանք ժառանգություն կստանան, որևէ օգնություն, նաև երեխայի գումար։ Ոմանք էլ հովանավոր կգտնեն, և տվյալ անձնավորությունը գումար կներդնի ձեր գործունեության մեջ։ Հնարավոր են նաև կոնֆլիկտներ գումարի հետ կապված։ Դա կարող է լինել և բաժանման հետ կապված, ֆինանսական հարցեր և գույքի հետ կապված։ Եվ եթե հիմա դուք դա սկսեք, ապա կավարտեք 6 ամիս հետո։ Այնքան ժամանակ կունենաք նման խնդիրներ կամ վեճերի մեջ կլինեք, մոտապես 6 ամիս։ Կարող եք այս շրջանում ինչ-որ մեկին սեր խոստովանել,
Ասեք ձեր զգացմունքների մասին կամ վստահեք ձեր գաղտնիքները որևէ մեկին։ Այդ մարդը կարող է հայտնվել ձեր կյանքում կամ դա կարող է լինել հոգեբան կամ մեկ այլ նաև մասնագետ։ Խեցգետիններ։ Շատ խեցգետիններ հունվարի 11-ից հետո կարող են ամուսնանալ։ Ձեր հարաբերությունները կարող են անցնել հաջորդ этап կամ նոր հարաբերություններ կսկսեք ինչ-որ մեկի հետ։ Ձեր կյանք նոր մարդ կմտնի, նորալուսինը ձեզ սեր կտա, նոր զգացմունքներ։ Ոմանք նոր պայմանագրեր կարող են ստորագրել, նոր գործարքներ կնքել, նոր գործընկեր կարող է ունենաք, նոր մարդ նաև կմտնի ձեր կյանք, որի հետ կսկսեք աշխատել։ Նաև կարող է ձեր շրջապատը փոխվել։ Նոր հաճախորդներ, նոր պրոյեկտներ կունենաք, ոմանք էլ աշխատանքային պայմանագիր կարող են կնքել։ Մարսը լուսնի հետ ձեզ շատ կուժեղացնի և շատ էներգիա կտա։ Ուշադրություն դարձրեք ձեր հոգեկան առողջության վրա։ Խոսեք ձեր զգացմունքների մասին և անհրաժեշտության դեպքում աջակցություն փնտրեք։ Խոսեք մտերիմ մարդկանց հետ։ Սիրային հարաբերություններում զգացմունքներն ավելի կամրապնդվեն։ Եղեք բաց ձեր զուգընկերոջ հետ։ Պատրաստ եղեք ընդունելու ցանկացած փոփոխություններ և ընդունեք ձեր ճանապարհին հայտնվող ցանկացած նոր հնարավորություններ։ Ովքեր վիճված էին, հնարավոր է հաշտեցում։ Եվ այս 6 ամսվա ընթացքում ձեր հարաբերություններում խաղաղություն կլինի։ Եթե դուք ամուսնացած եք, ապա նորություն կլսեք ձեր ամուսնու կամ կնոջ մասին։ Կամ նաև իրենցից։ Առիթներ։ Այս նորալուսինը ձեզ կտա նորը։ Նոր պրոյեկտ, նոր գործուղում, նոր աշխատանք, նոր կոլեգաներ, նոր դիրքեր։ Կփոխեք ձեր աշխատանքը, որևէ նոր բան կգա նաև ձեր կյանք։ Կարող են այդ նորություններն ու փոփոխությունները լինեն շատ հանկարծակի, որի մասին դուք չեք էլ մտածել։ Եթե դուք չեք աշխատում, ապա կփոխվի ձեր ռեժիմը։ Եվ առողջությանը արդեն շատ ժամանակ կհատկացնեք։ Կարող եք սկսեք նաև առողջ սնունդ օգտագործել։ Նաև Մարսն է այդ տանը, որն էլ ձեզ շատ էներգիա կտա։ Օգտագործեք այդ էներգիան նոր նախագծեր ձեռնարկելու համար։ Շատ եղեք բնության գրկում։ Կիսվեք ձեր կրեատիվ գաղափարներով։ Շատ աջակցություն կստանաք նաև ձեզ շրջապատող մարդկանցից։ Ընտանիքով կարող եք գնալ ճամփորդության։ Ավելի շատ եղեք ընտանիքով բնության գրկում։ Եթե ցանկանում եք գտնել լավ մասնագետ, ապա կկարողանաք գտնել։ Ոմանք էլ կարող են պատրաստվել երեխա ունենալու, կամ այս շրջանում երկու շաբաթում կպատրաստվեք վիրահատության, բայց իհարկե վիրահատվեք լիալուսնից հետո, որպեսզի այն չկրկնվի։ Նոր աշխատող կարող է ընդունեք ձեր աշխատավայրում կամ գա ձեր աշխատավայր նոր տնորեն։ Ոմանք էլ առօրյա գործերի համար նոր օգնականներ կընդունեն կամ նաև դայակ։ Մարսը ձեզ շատ էներգիա կտա, որ ամեն ինչ հասցնեք, արագանեք և ավարտեք։ Բայց նաև Մարսը ագրեսիայի մոլորակ է, ուշադիր եղեք, որպեսզի չսկսեք վիճել աշխատողների տնորենի հետ։ Ոմանք կսկսեն զբաղվել սպորտով, վազքով, նաև յոգայով։ Կույսեր։ Ձեր երեխաները կարող են ձեզ որևէ հարցում ուրախացնել։ Կարող են ընդունվել ինստիտուտ կամ լավ հանձնել քննությունները։ Կարող եք սկսել նոր բիզնես, եթե ունեք որևէ հոբիներ, ապա այն կյանքի կոչեք։ Նաև կարող է որոշ մարդկանց մոտ նոր հոբիներ առաջանա։ Կարող է լինել հանդիպումներ որևէ մարդու հետ, որը լույս կբերի ձեր կյանք։ Եվ նա կլինի շատ յուրօրինակ։ Ժամանակ հատկացրեք հանգստանալու համար։ Հոգ տարեք ձեր էմոցիոնալ վիճակի մասին։ Սիրային հանդիպումներում կարող է անհրաժեշտ լինել շատ ջանքեր գործադրել։ Եղեք համբերատար և ուշադիր ձեր զուգընկերոջ կարիքների նկատմամբ։ Կենտրոնացեք երկարաժամկետ նպատակների վրա և հետևողականորեն աշխատեք դրանց հասնելու համար։ Ոմանք նոր առաջարկ կստանան, նոր հանդիպում, նոր ժամադրություն, ոմանք էլ կարող են սիրահարվել։ Այս ամենը ձեզ մեծ հաճույք և ուրախություն կպատճառի։ Դա երեխաների տունն է նաև, կարող եք հղյանալ, երեխա ունենալ, նաև ծննդաբերել։ Կարող եք ցանկանալ ռիսկային որևէ գործողություն անել, օրինակ թռնել օտապարիկով կամ որևէ էքստրեմալ գործողություններ անեք։ Այն, ինչ ձեզ համար նորույթ է, դա կցանկանաք անել։ Ոմանք կգնան համերգ, մրցույթի, կցանկանաք որևէ էկզոտիկ տեղում հանգստանալ։ Կշերտներ, ձեր ընտանեկան կյանքում նորություն կլինի, նոր որևէ բան կսկսվի։ Դուք կարող եք որոշել աշխատել տանից կամ դա դարձնել ձեզ համար մշտական աշխատանք, որ տանից պետք է անեք։ Հնարավոր է տանից ինչ-որ բաներ սովորեցնեք կամ դուք ինքներդ սովորեք։ Կարող եք տեղափոխվել կամ վերանորոգել ձեր բնակարանը,
Նախորոք պլանավորեք, քանի որ այն կարող է տևել 6 ամիս։ Այս նորալուսնի ժամանակ կցանկանաք նոր տուն գնել, թարմացնել ձեր կահույքը։ Եթե տան գնման համար վարկիք ցանկանում վերցնել, ապա այն ձեզ կտրամադրեն։ Կգտնեք ձեր ցանկացած վարձով բնակարանը կամ նաև վարձակալը։ Նաև տարածք, եթե փնտրում եք, որևէ նորություններ կլսեք, կապված ձեր ծնողների հետ։ Ոմանք կարող է փոխեն իրենց ազգանունը, անունը նաև։ Եթե որևէ բաներ եք փնտրում արխիվում, ապա հեշտությամբ կգտնեք։ Ովքեր ցանկանում են տեղափոխվել, ապա կարող եք դա անել այս նորալուսնից հետո։ Ոմանք կարող են գնել տեխնիկա, մեքենա և ոմանք էլ կցանկանան ճամփորդել դեպի հայրենիք։ Եվ իհարկե որևէ նորություն կլսեք կապված ձեր հայրենիքի հետ։ Իսկ ուրանը ձեզ կդարձնի անկախ, ինքնավստահ։ Այդ օրը շատ ունենք լավ միացումներ, որոնք մարդկանց կդարձնեն ավելի ինքնավստահ։ Ընտանիքում կարող են փոփոխություններ լինել։ Ընդունեք այդ փոփոխությունները և հարմարվեք նոր հանգամանքներին։ Ոմանք թույլտվություն կստանան այդ տանը կամ տվյալ վայրում ապրելու համար, կամ կստանաք քաղաքացիություն, կստանաք ժառանգություն կամ տան սեփականության վկայագիր։ Նորություն կարող եք լսել նաև ձեր մայրիկի մասին կամ ձեր հայրենիքի մասին։ Մարսը նույնպես այդ տանն է, նա ագրեսիվ մոլորակ է, դրա համար շատ ուշադիր եղեք, որպեսզի տան անդամների հետ չվիճեք, կամ նաև տան տիրոջ հետ։ Կարիճներ, դա ուսման, հարևանների, հարազատների և կարճ ճանապարհորդության տունն է։ Հնարավոր է գնաք կարճ ճամփորդության, ոչ շատ հեռու։ Այնտեղ նաև մարսն է, մարսը դա խիզախություն է, նաև ուժերի ներդնում։ Այս նորալուսինը հիանալի է ձեզ համար, որպեսզի ստանաք նոր գիտելիքներ, ընդունվեք նաև որևէ նոր կուրսերի։ Դուք բավականին էներգիա կներդնեք այդ ուսման մեջ։ Հնարավոր են նոր ծանոթություններ, նոր շրջապատ ձեռք բերեք ձեզ համար։ Ոմանք կարող են նոր մեքենա գնել։ Նաև կարող է բացեք որևէ նոր բիզնես կապված ճանապարհների հետ, ուղևորության հետ։ Ոմանք կարող են նոր աշխատանքի ընդունվել, որը կարող է կապված լինել փոփոխությունների, փոխանցումների, առաքման հետ կամ նաև արքու վաճառքի հետ։ Ոմանց մոտ ուրանը կարող է ամբողջովին փոխել ձեր մասնագիտությունը և լինեք ավելի խիզախ։ Նոր տեխնիկաներ կարող եք գնել ձեր գործունեության համար։ Շատ լավ ժամանակ է որևէ նոր բան սկսելու համար։ Գրանցեք թեկուզ որևէ նոր բիզնես, սկսեք սովորել, նոր աշխատանքի համար է շատ լավ ժամանակ։ Նոր հարևաններ կարող է ունենաք և իհարկե նոր շատ ծանոթություններ։ Կավելանա ձեր ճամփորդությունները։ Այս 6 ամսվա ընթացքում նորովար ավելի շատ գնակակ այս ուենքում։ Եղեք նաև շատ ընտանիքի անդամների հետ և ամրապնդեք ձեր հարաբերությունները ձեր քույր և եղբոր հետ։ Նեպտունը կամրապնդի ձեր ինտուիցիան, իսկ Սատուրնը ձեզ կօգնի, որպեսզի ամուր կանգնեք հողի վրա և կենտրոնանաք ձեր կյանքի վրա։ Աղեղնավորներ, դա ձեր ֆինանսի տունն է, նոր էներգիաներ կունենաք, կարող եք սկսել նոր բիզնես, կարող եք սովորել նոր մասնագիտություն և այնտեղ նաև Մարսն է ձեր մոլորակը։ Մարսը տալիս է խիզախություն, ուժ, որպեսզի զբաղվեք նրանով, ինչ դուք սիրում եք, և գնաք ձեր նպատակների և երազանքների ուղղությամբ, որն էլ ձեզ կտա շատ գումարներ, կբարելավի ձեր ֆինանսական վիճակը։ Նորալուսինը ձեզ համար դա նոր եկամտի աղբյուր է, նոր հաճախորդներ, նոր աշխատանք, նոր իդեաներ, գործուղում, ինչպես նաև ճանապարհորդություն, որը ձեզ եկամուտ կբերի։ Կարող եք նաև գնել որևէ մեծ և թանկարժեք իր։ Ոմանք նոր բանկային քարտ ձեռք կբերեն, կարող նաև նոր հաշիվ բացել։ Ոմանք կարող են նոր պաշտոն զբաղեցնել կամ անցնել ավելի լավ աշխատանքի, կբացեք ձեր բիզնեսը և կփոխվի ձեր ինքնագնահատականը։ Ոմանք էլ կբարձրացնեն իրենց ծառայությունների արժեքները, կսկսեք ավելի շատ ձեզ գնահատել, ձեր հմտությունները նաև ձեր գիտելիքները գնահատել։ Եթե դուք չեք աշխատում, ապա դա վերաբերվում է ձեր ինքնագնահատականին, թե որքան եք դուք ձեզ գնահատում։ Եվ այս 6 ամսվա ընթացքում դա ավելի ակնհայտ կլինի։ Եվ թե որքան են նաև գնահատում ձեզ ուրիշները։ Այդ եղջյուրներ, դա նորալուսինը կլինի հենց ձեր նշանում։ Ձեզ նոր էներգիա կհաղորդի այս նորալուսինը։ Եթե դուք զգացել եք, որ կորցրել եք ձեր ուժերը, ապա դա միշտ լինում է ձեր ծննդյան օրվան մոտ։ Այնտեղ նաև Մարսն է և ձեզ հավելյալ էներգիա կհաղորդի, ձեր էներգիան ավելի կշատանա։ Հիմա կատարյալ ժամանակն է վերափոխվելու և ներսից, և իհարկե դրսից։ Ոմանք կորոշեն փոխել իրենց արտաքինը և նոր տեսք ունենաք, բայց դա կարող է շատ արագ չանեք այս 6 ամիսների ընթացքում, քիչ-քիչ կսկսեք փոխակերպվել։
Եթե ձեր ասցինդենտը 20 աստիճան այծեղջյուր է, ապա դուք ավելի ուժեղ կզգաք այս նորալուսինը։ Դուք պատրաստ կլինեք ամեն ինչ անել, սկսել, գնալ առաջ։ Եթե ինչ-որ բան շատ արագ պետք է անեք, ապա դա տեղի կունենա այս երկու շաբաթվա ընթացքում։ Եթե ունեք ավելի երկարաժամկետ պլաններ, ապա այն, ինչ հիմա կսկսեք, դեռ 6 ամիս կտևի, և արդյունքները կստանաք արդեն հունիսի և իհարկե հուլիսի վերջ։ Եթե որևէ նոր հարաբերություններ սկսեք, ապա վերջնական եզրակացության կգաք 6 ամիս հետո։ Հիմա պարզ չի դառնա ձեր հարաբերությունների շարունակությունը։ Նորալուսինը մարդուն տալիս է նոր կյանքի սկիզբ։ Կունենանք նոր գաղափարներ, նոր երազանքներ, նոր նպատակ, ուսում, աշխատանք, նոր մարդ և իհարկե նոր իմիջ։ Այս նորալուսինը ձեզ կտա կյանքի նոր էտապ, նոր էներգիա։ Կցանկանաք ամեն ինչ և շատ արագ։ Ձեր կյանքը կփոխվի, և շատ կարևոր փոփոխություններ կլինի ձեր կյանքում։ Պահեք այդ օրը երազանք, գրեք որևէ թղթի վրա, պահեք այն ձեզ մոտ մինչև հաջորդ տարի այս ամսվա նորալուսինը, կամ թեկուզ մինչև հունիսի կամ հուլիսի վերջ, որովհետև և հունիսին, և հուլիսին նույն կենդանակերպի նշանում է լինելու լիալուսինը։ Երբ կրկին նորից կլինի լիալուսինը, այդ եղջյուր նշանում։ Պահեք այդ թուղթը ձեզ մոտ։ Կարող է շատ հանկարծակի նաև լավ նորություններ լսեք։ Ջրհոսներ, ձեզ մոտ որևէ բան կավարտվի ձեր կյանքում և կսկսվի նոր ցիկլ։ Այնտեղ նաև Մարսն է և ձեզ էներգիա կտա նոր ցիկլ սկսելու համար, անցյալից մաքրվելու համար։ Հնարավոր է, որ սկսեք արխիվում որևէ բան փնտրել ձեր անցյալի հետ կապված։ Ոմանք նաև և այդ հիշողություններից կմաքրվեն և իրենց բացասական մտքերից և տանը որևէ հին իրերից։ Բացեք նոր էներգիա ձեզ համար։ Կարող եք զբաղվել յոգայով, ոմանք էլ կարող են ընդունվել գաղտնի աշխատանքի կամ սկսեք զբաղվել կամ հետաքրքրվել էզոտերիկայով, հոգեբանությամբ կամ դուք ինքներդ սկսեք հաճախել հոգեբանի մոտ, որպեսզի սկսեք ձեզ ճանաչել։ Նաև կարող է թաքուն հարաբերություններ սկսեք, որի մասին ոչ ոքի չեք պատմի։ Նաև ձեր պլանները գաղտնի կպահեք բոլորից։ Ոմանք էլ կարող են պարկել հիվանդանոց, որևէ փոփոխություններ կատարեք ձեզ վրա, բայց լավ կլինի կարևոր վիրահատություններ անել նվազող լուսնի ժամանակ։ Նաև կարող է գնալ օտար երկիր, որպես փախստական, ինչպես նաև գործուղման կարող եք գնալ։ Ոմանք կարող են գնալ հանգստանալու, կամ նաև դա կարող է լինել դատական գործ, և օրինակ ինչ-որ մարդկանց նստացնեն 6 ամիս բանտում։ Իհարկե, եթե դուք ունեք նման իրավիճակ։ Ձկներ, այս երկու շաբաթվա ընթացքում ձեր շփումներն ավելի շատ կլինեն։ Ովքեր ցանկանում էին սոցցանցերով որևէ գործընթաց սկսել, ապա կարող եք դա անել։ Սա կատարյալ ժամանակ է ընդլայնելու ձեր սոցիալական և մասնագիտական շրջանակը։ Օգտվեք այս փուլից և բիզնեսի և հաճույքի համար։ Այն, ինչը դուք նախկինում անտեսել էիք, այժմ դա կարող է ձեզ համար խթան հանդիսանալ առաջ գնալու համար։ 11-րդ տունը դա նաև հեղինակության տունն է, և դուք շատ հավանական է դառնաք հայտնի նաև ինտերնետում։ Նոր ծանոթություններ կլինեն, նոր մարդիկ կգան ձեր կյանք, շատ շփումներ կունենաք նաև ինտերնետով, նաև նոր խմբի մեջ կարող եք մտնել։ Նաև ձեր ընկերներից որևէ մեկը ձեզ կարող է ծանոթացնել ոմանց հետ։ Հոգ տարեք ձեր առողջության մասին և զբաղվեք այնպիսի գործողություններով, որոնք ձեզ հարմարավետություն և հանգստություն են տալիս։ Արտահայտեք ձեր զգացմունքներն առանց վախի։ Փնտրեք անձնական և մասնագիտական զարգացման նոր հնարավորություններ և ընդլայնեք ձեր հմտությունները։ Իսկ ընկերներից կընտրեք ոմանց, ում հետ կցանկանաք շարունակել ձեր կյանքը։